Մենք վերադարձանք տաղավար, առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Շարունակում ենք մեր քննարկումը օրվա կարևորագույն իրադարձությունների մասին։ Հիշեցնեմ, որ այսօր առավոտվանից սկսվեց Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպումը սկզբից Մարկարայում, իսկ ճաշից հետո արդեն Ալիջան բնակավայրում, որը Մարկարայից գտնվում է շատ փոքր հեռավորության վրա, դա Արաքսի հակառակ ափն է, դուրս է եկել մամլո հաղորդագրություն, որը վստահ եմ շատերը դեք կարդացել, այն մասին, որ ընդհանուր առմամբ տենց ճեղքում չկա, սակայն կողմերը մի նոր հարց են սկսել քննարկել, նոր հարցն էլ այն է, որ Գյումրի կարծ երկաթուղին գործարկելու համար ինչ տեխնիկական պահանջմունքներ կան, դրանց բավարարման համար ինչ անհրաժեշտ քայլեր պետք է ձեռնարկեն հայկական և թուրքական կողմը, սրա շուրջևս քննարկում է եղել, նաև կողմերը պայմանավորվել են, որ վերջնականացնեն այդ դիվանագիտական և ծառայողական անձնագրեր ունեցող անձանց, ինչպես նաև երրորդ երկրների քաղաքացիների այդ անցուդարձը ապահովելու հարցը, ինչի հետ կապված վաղուց է այդ պայմանավորվածությունը եղել և մինչև հիմա այն իրականություն չի դառնում։ Հայ-թուրքական այս 5-րդ հատուկ ներկայացուցիչների մակարդակով հանդիպման հետ մեկտեղ նաև կանդրադառնանք Հայաստանի վարչապետի այցին Թեհրան, այցը աշխատանքային է և այցի առիթը դա նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի երթմնակալության արարողությունն է, որը տեղի ունեցավ Իրանական Մեջլիսի հատուկ նիստում և այն, որ այդ արարողությանը մասնակցում էր պատվիրակություն շուրջ 60 երկրից և այնպես չէ, որ 60-ին էլ ընդունեց գերագույն առաջնորդը Իրանի, սակայն դա տեղի ունեցավ հայկական պատվիրակության հետ և մի քանի ուշագրավ հայտարարություններ հնչեցին հոգևոր առաջնորդի կողմից կապված Զանգեզուր, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ, ասելով, որ դա վնասակար է Հայաստանի նաև Իրանի համար։ Ինչ է այս ամենի հետևում և ինչ զարգացումների մենք սպասենք առաջիկայում, այս և մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, որին սիրով ուզում եմ ներկայացնել, Վահրամ Հովանիսյան, միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, տարածաշրջանային հարցերով փորձագետ, բարով եք եկել, պարոն Հովանիսյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերին։ Եվ ուրեմն, օրը հագեցած էր անշուշտ և օրվա իրադարձությունները դեռ պետք է իմաստավորել, վերաիմաստավորել, նաև առաջիկայում էլ տեսնել ինչ զարգացումներ կլինեն։ Ինչ եք դուք տեսնում այս ամենում և ինչ եք, ինչպիսի զարգացումներ եք ակնկալում համեցեք։ Նախ Թուրքիայի ներկայացուցիչի հետ հանդիպման մասին, այստեղ աշխարհաքաղաքական և համաշխարհային տնտեսական նշանակության գործընթացներ են, որոնք շատ առումներով շահավետ են և Թուրքիայի և Հայաստանի համար։ Եվ հիմա եթե նեղացնենք շրջանակը, Թուրքիան և Հայաստանը փորձում են այդ տնտեսական մեծ շղթայի մեջ փորձել լուծել իրենց երկու երկրների միջև հարցերը, օգտվելով այդ համաշխարհային մեծ շղթայից։ Կարևոր է Հայաստանի այն նախաձեռնողականությունը առանց նախապայմանների բացել Թուրքիայի հետ սահմանը, քանի որ ի սկզբանե հենց Հայաստանը չի փակել այդ սահմանը, և մյուս կողմից կարևոր է թուրքական կողմի պատրաստակամությունը, մենք ինչպես տեսանք երկաթուղային հարցի վերաբերյալ, սա կարծես նոր բան է, բայց իրականում այս գործընթացը հայտարարությունների մակարդակում նոր է, բայց տեղ ունեցող լայն գործընթացների շրջանակում նոր չէ։ Հիշեցնեմ, Թուրքիայի և Իրանի նախագահների հունվարի վերջերին ստորագրված համաձայնագրերը, 10 համաձայնագիր, որոնցից մեկը վերաբերում էր հենց
երկաթուղային ցանցի ընդլայնմանը։ Ես այն ժամանակ հոդված հրապարակեցի, առաջարկելով քննարկել այդ հարցը, արդյոք խոսքը նոր երկաթուղի կառուցելու մասին է, թե Հայաստանի տարածքով երկաթուղային ցանցը կիրառելու, քանի որ Թուրքիայի և Իրանի միջև այսօր էլ կա երկաթուղի, սակայն այն մեծ արագությամբ չի գործում։ Եվ մեծ թողունակություն չունի։ Խնդիրը և ռելսերի լայնության հետ է կապված, ստանդարտների և այն, որ անցնում է Վանա լճի միջով, այսինքն Վանա լճի տարածքում լաստանավերի միջոցով իրականացնում, իսկ նոր երկաթուղի կառուցելը Թուրքիայի և Իրանի միջև բավականին ծախսատար կլինի։ Մանավանդ հաշվի առնելով ռելիեֆը, որ այնտեղ թե այնտեղ։ Եվ հավանաբար ենթադրելի էր հենց այն ժամանակ հիպոթետիկ առաջարկվեց, որ խոսքը հավանաբար հենց Հայաստանի տարածքով Նախիջևան, Գյումրի, Կարս, այսինքն իրանական ջուլֆայից Նախիջևան, Երասխից Գյումրի, Գյումրից Կարս։ Այո, խոսքը դրա մասին է։ Այսինքն Թուրքիան և Իրանը դեռ հունվարին երկարատև իհարկե բանակցություններից հետո համաձայնեցրել են այդ մեկ համաձայնագիրը ստորագրելը, որը վերաբերում է երկաթուղային ցանցի ընդլայմանը, հավանաբար նկատի ունենալով, որ Հայաստանի տարածքով պետք է անցնի։ Հիմա այս գործընթացների մեջ իհարկե կան Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման առումով թե ուրճացված, թե իրատեսական ռիսկեր և հնարավորություններ, երկուստեք ուրճացված և իրատեսական, որոնք պետք է հավասարակշռվեն, շատ խորությամբ ուսումնասիրվեն, կանխելու այն հնարավոր ռիսկերը, որոնք կարող են լինել, և շատ մեծ տպավորությամբ չընդունել ուրճացված տեղեկատվությունը, հնարավորությունները։ Թուրքիայի առումով մենք պետք է շատ ուշադիր հասկանանք ավելի ճիշտ, թե ինչն է խնդիրը, ինչու է Թուրքիան ձգձգում։ Ի վերջո երկու տարի է անցել այդ պայմանավորվածության ձեռքբերումից, ու մինչև հիմա դա իրականություն չի դառնում։ Եվ այո, ճիշտ է, որ Թուրքիան ինքն է փակել սահմանը, ինչ-ինչ պատճառներով, որոնք այսօր չկան փաստորեն։ Անշուշտ չկան, բայց շարունակում են գոյություն ունենալ այնպիսի խնդիրներ, որոնք կապում են Թուրքիայի ձեռքերը, և մի հարցազրույցներից մեկում շեշտել են, որ Թուրքիան այսօր կրակն է ընկել Ալիևի ձեռքը և փորձում է ձերբազատվել դրանից։ Հիմա ես նշեցի, որ Թուրքիան և Իրանը որոշակի համաձայնություններ ունեն արդեն այս հարցում, սակայն ադրբեջանական կողմը վստահաբար շարունակում է խոչընդոտել այդ գործընթացին, ինչպես տարիներ շարունակ է խոչընդոտել, առաջ քաշելով նախկինում Ղարաբաղի հարցը, բայց հիմա արդեն Ղարաբաղի հարցը ինքնուրույն Թուրքիան պարբերաբար շեշտում է, որ այդ հարցը լուծված է, ինքը օգնել է, աջակցել է, որ այդ հարցը լուծվի, բայց շարունակում է կապանքների մեջ մնալ ադրբեջանական լծակներից, և այս օրերին թեկուզ այսօր հանդիպում էր սահմանին, բայց Ադրբեջանը նախորդ օրերին և այսօր էլ պարբերաբար ապատեղեկատություն է տարածում հրադադարի խախտման մասին, կրակոցների մասին, փորձելով լարվածություն առաջացնել և թույլ չտալ, որ այդ հանդիպումը կայանա, ինչպես դա տեղի ունեցել դեռ 2000-ականներից, հատկապես 2009-ին է նման գործողություն տեղի ունեցել 14-15 թվականներին, նույն 22 թվականի սեպտեմբերի 13-14-ին կրկին նախատեսված էր հանդիպում, բայց նույն օրը Ադրբեջանը հարձակվեց Ջերմուկի ուղությամբ։ Այսպիսի գործընթացներով, այսինքն Ադրբեջանը կրակում է հայ-թուրքական, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վրա, ու առաջին հերթին սպառնում է Թուրքիային, օգտագործելով իր լծակները, դրանք այսօր շատ ունի, Ալիևը շատ լծակներ ունի Թուրքիայի վրա, առաջինը ֆինանսականն է, երկրորդը էներգակիրներն են, որոնք անցնում են Թուրքիայով, ընդ որում Ալիևը հովանավորում է ոչ միայն թուրքական իշխանություններին ֆինանսավորում է, այլև թուրքական ընդդիմությանն է պարբերաբար ֆինանսավորում, այս առումով ռիսկեր առաջացնելով Էրդողանի համար։ Պարբերաբար փակ է պահում Նախիջևան Թուրքիա սահմանը, և այսօր էլ այն փակեց համակայն սահմանը համաճարակի, համավարակի հիմնավորմամբ, Վրաստանի հետ սահմանը նույնպես այդ հիմնավորմամբ է փակվում։ Բոլոր համակայն սահմաններն Ադրբեջանի փակ է։ Այո, բոլոր լծակներով Ադրբեջանը ազդում է Թուրքիայի գործողությունների վրա, և հատկապես խոսքը վերաբերում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Պարոն Հովանեսյան, մենք իհարկե Թուրքիա-Ադրբեջան առնչություններին կանդրադառնանք այսօր, հիմա գանք Թեհրանում այդ նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի երկմնակալության արարողության, այստեղ մի հայտարարություն ևս հնչեց, դա այն է, որ Իրանի համար առաջնահերթություն է Հյուսիս հարավ նախագիծը, և մնալու է այդպիսին,
որպես Հայաստանի տարածքով հասնելիս արա։ Եվ մնալու է որպես այդպիսին, որպես առաջնահերթություն, եւ այս հայ-թուրքական հանդիպումը, հա, այս երկաթուղու նո ապաշրջափակմանը միտված, հա, այս հարցի քննարկմամբ։ Եվ Այաթոլլա Ալի Խամենեի հայտարարությունը Զանգեզուրի միջանցքի վնասակար լինելու մասին։ Ուզում ենք պարզություն մտցնենք։ Խոսքը վերաբերվում է այդ հատվածի, այդ կոմունիկացիայի հենց այդ միջանցքային տրամաբանությամբ գործարկման մասին, թե ընդհանրապես գործարկման մասին, որովհետև եթե կարելի է պատկերացնել, որ Իրանը կուզենար, որ իր տարածքով անցներ, ստեղել եկեք իրերը կոչենք իրենց անուններով, հիմա ինչի մասին էր խոսում Այաթոլլա Խամենեին, ըստ ձեզ, համեցեք։ Նախ երկու կարևոր բան պետք է այստեղ առանձնացնել, առաջինը Իրանի նոր նախագահի պաշտոնական, այսպես պաշտոնական պարտականությունների ստանձման օրն էր, հենց օրը։ Այսինքն, եթե մինչ այդ քննարկում էր, թե ինչպիսի նախագահ կլինի, ինչ ուղղություն կընտրի, այսօրվա այդ հայտարարությամբ թեկուզ ոչ նախագահի շուրթերից հնչեցված, բայց շեշտում է, որ նոր նախագահի օրոք շարունակելու Իրանը որդեգրել այդ նույն քաղաքականությունը, որը մինչ այս էր իրականացնում հենց Հայաստանի հետ հարաբերությունների առումով, այսինքն Զանգեզուրի միջազգը շարունակելու է Իրանի համար լինել կարմիր գիծ, նախագահի փոփոխությունը այստեղ փոփոխություն չի ենթադրում, Իրանի քաղաքականությունը այս առումով չի փոխվում։ Երկրորդ, նույն օրը երթմնակալության օրը Հայաստան-Թուրքիա սահմանի հանդիպումներ զուգահեռ ընթացող իրադարձություն, որովհետև որքանով ես տեղյակ եմ, թուրքական կողմեր առաջարկել հենց այս օրը, կարծես կապելով ինք նախորդ նշածս կետի Իրան-Թուրքիա համաձայնությունների հետ, այսինքն եթե Իրանը եւ Թուրքիան համաձայնեցրել են երկաթուղային ցանցի վերաբերյալ, եւ այսօր տեղի ունենում Իրանի նախագահի երթմնակալությունը, որտեղ գտնվում է Հայաստանի վարչապետը եւ արժանանում է բարձր ընդունելության, աննախադեպ ընդունելության կարելի ասել, ենթադրվում է երկու ամսվա մեջ երկրորդ հանդիպումն է Այաթոլլա Խամենեի մոտ։ Այս երկու անգամ Ռայսի հուարկավորության մեջ գնացել Փաշինյանը եւ ընդունելություն տեղի ունեցավ, հիմա էլ երթմնակալությանը նոր նախագահը եւս մի ընդունելություն։ Այս երկու իրադարձությունները միմյանց կապելը ուղղակի հուշում է, որ խոսքը այդ ամբողջ գործընթացի ընդհանուր համաձայնեցման մասին է, այսինքն պետք է իրանական կողմից հյուսիս հարավը անցնի Հայաստան եւ հնարավոր է այնտեղից Թուրքիա։ Դեռևս 23 թվականի սեպտեմբերի 25-ին Թուրքիայի նախագահ հայտարարեց, որ եւ արտգործ նախարար հայտարարեցին, որ ոչ մի միջանցք չի շրջանցելու Թուրքիան։ Վստահաբար խոսքը նաև հյուսիս հարավի մասին էր, որը թուրքական կողմը պարբերաբար առաջարկել է, որ Գյումրիի հատվածից անցնի իր տարածքով։ Հիմա երբ որ այսօր խոսում է Գյումրի կարծ երկաթուղու վերաբացման մասին եւ իրանական կողմը իր պատրաստականությունը հայտնում շարունակելու իր քաղաքականությունը տարածաշրջանային ապաշրջափակման իմաստով, այսինքն ոչ միջազգային տրամաբանությամբ, այս ամենը հուշում է, որ իրանական կողմը նույնպես համաձայն է երկաթուղին Նախիջևանով, Հայաստանով եւ հետո նաեւ Թուրքիայով անցկացնելու, այսինքն հյուսիս հարավը այս երկաթուղային տրամաբանության մեջ շարունակելու առումով։ Միանշանակ իրանական կողմը Զանգեզուրի միջանցքի այդ շեշտադրմամբ բացառում է այն արտաքին ուժերի միջամտության միջանցքային տրամաբանությունը, այստեղ պետք է Ռուսաստանի, այո, պետք է հասկանալ նաև հենց Ռուսաստանի նկատի ունենալը, որովհետև այդ միջանցքը հակասության մեջ է հյուսիս հարավի հետ, այսինքն եթե Զանգեզուրի միջանցք պայմանական ասած դա գործարկվի, հյուսիս հարավի տրամաբանությունը կորում է արդեն, որովհետև դրանք միմյանց տնտեսապես հակադիր ծրագրերը, ուստի Իրանի համար կարևոր է գործարկել Հայաստանի տարածքով հյուսիս հարավ տարբերակը, ունենալով նաև թեկուզ Ադրբեջանի տարածքով հյուսիս հարավ ծրագրի այլ ճյուղ, բայց կարևոր է հենց Հայաստանի տարածքով, ուղղակի այստեղ արդեն խնդիրը մնում է Ադրբեջանի այդ Նախիջևանի հատվածը, որի շուրջ կողմերը որոշակի հակասություններ շարունակում են ունենալ եւ դեռ երկար ժամանակ կունենան։ Խոսքը հաստատվեց Թուրքիա-Ադրբեջան հակասությունների մասին հենց Նախիջևանի առումով։ Հիմա գանք թուրք-ադրբեջանական հակասություններին, որոնք արդեն
դառնում են ակնհայտ։ Պարոն Հովանեսյան, սա փաստորեն երկրորդ դրվագն է, երբ Էրդողանը բացահայտորեն ոնց որ արհամարում է պաշտոնական Բաքվին կամ իր եղբորը, ինչպես նա է ասում։ Էպիզոդ առաջին, դա Շուշիում թուրքալեզու պետությունների գագաթնաժողովն էր, որին պետք է ներկա լիներ Էրդողանը, մեկ էլ այցից մեկ-երկու օր պակաս, մի սենց թուրքական թերթով տեղեկատվություն է դուրս գալիս, որ չէ, պարզվում է այն ֆուտբոլիստի ժեստի հետ կապված, մեկ մյուս խաղը կարևոր է ավելին։ Եվ Էրդողանը գնալու է ֆուտբոլ նայելու, որպեսզի սատարի ազգային թիմին։ Պարզվեց այդ օրը ֆուտբոլ կա։ Պարզվեց այդ օրը ֆուտբոլ կար, որին դե պետք էր այդ գագաթնաժողովին չգնար եւ գնար ֆուտբոլ, վերջ։ Ալիևը իհարկե խառնվեց իրար, բայց փորձելով շտկել, ասես, այո, շատ կարևոր խաղ էր, ես նրան խորհուրդ տվեցի, որ ոչինչ, ես մի գագաթնաժողովն էլ կարելի է շրջանցել, բայց այդ ֆուտբոլը այդ բանից հետո շատ կարևոր էր։ Այդ անցավ։ Եվ հիմա թվում է, թե Իսրայելի թեմայով Էրդողանը սպառնալիքն է հասցեագրում Երուսաղեմին, բայց արանքում մի այնպիսի ապտակ է հասցնում Ադրբեջանին, որ փաստորեն մենք, ես եւ դուք ֆիքսում ենք, որ մենք 20 թվականից հետո ապրում ենք մի օր, երբ պաշտոնական Բաքուն պաշտոնապես հերքում է Էրդողանին։ Քայլը որն է ելնելու եւ ուր է տանում այս ամենը, համեցեք։ Այս հակասությունները միանշանակ խորանան Թուրքիայի եւ Ադրբեջանի մեջ, որովհետեւ նրանց շահերը շարունակում են չհամընկնել։ Նշեցիք Նախիջևանի թեման, այսինքն Նախիջևանով Թուրքիա, Իրան, Հայաստան այդ համագործակցությունը էապես խոչընդոտում է ադրբեջանական ծրագրերին։ Եվ պատահական չէ, որ դեռևս նախորդ տարվանից Ադրբեջանը Նախիջևանում Ալիևի հրամանով կազմակերպեց ուղղակի տեղի իշխանությունները, դրանք միացրեց Բաքվին, պաշտոնյաները ձերբակալեցին կամ ազատության ավտոնոմիան լիկվիդացվեց։ Այո, այսինքն վերացրեց թուրքական ազդեցությունը Նախիջևանի։ Կարելի է այսպես բնութագրել, նաև իրանական, նաև իրանական։ Ամբողջությամբ ենթարկվեց Բաքվի կենտրոնական իշխանություններին։ Սա էլ հուշում է, որ Նախիջևանի հետ կապված Ալիևը խնդիր ունի։ Բացի դա, Ալիևի եւ Էրդողանի միջև խնդիրը, ես նշեցի, որ լծակներն են, որը բանեսնում է բարբերաբար Ալիևը Էրդողանի նկատմամբ, մասնավորապես Հայաստան-Թուրքիա հարաբերություններում եւ ընդհանրապես քաղաքական ու ռազմական օգուտներ կորզելու նպատակով։ Եվ օբստրուկցիա է ենթարկվում։ Երբ որ բարբերաբար Ալիևը խոչընդոտել է Հայաստան եւ Թուրքիայի միջև հարաբերություններ կարգավորումը հենց այդ լծակների կիրառմամբ, առաջին պլանում դնելով Ղարաբաղի հարցը, հիմա Թուրքիան փորձում է ցույց տալ, որ այդ հարցը իր աջակցությամբ լուծվել է, փորձում է ձերբազատվել ադրբեջանական ինքն է լուծել։ Այո, մենք եկանք, մտանք, եւ փորձում է ցույց տալ, որ այդ հարցը լուծված է, խնդիր չկա, ինձ հանգիստ թող, մոտավորապես այսպես։ Սակայն Ալիևը ունի շատ այլ լծակներ, նշեցի ֆինանսական լծակները, էներգակիրների հարցը և պրոպագանդա։ Եվ անշուշտ այդ պրոպագանդան, պլյուս Թուրքիայի տարածքում մեծաթիվ ադրբեջանական համայնքը, որը վերջին տարիներին բազմաթիվ, այսինքն միայն Կարսի և Իգդիրի նահանգներում վերջին տվյալներով 600-ից 700 հազար ադրբեջանցի է վերաբնակեցվել Ադրբեջանի և Նախիջևանի տարածքից, այսինքն Հայաստանի այդ սահմաններին, Թուրքիայի արևելյան հատվածում վերաբնակեցվել, նրանք իսկապես քաղաքական առումով մեծ ձայն են, բնականաբար։ Եվ մեծ ազդեցություն, այդ նույն համայնքը, որը դեռ 2009 թվականին ավելի փոքրաթիվ էր, ազդեց կրկին Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վրա, բողոքի ցույցեր սկսվեցին, երբ որ այդ գործընթացը մեկնարկել էր, եւ Թուրքիայի իշխանությունները ստիպված համաձայնեցին այդ ցույցերը լրացնելու նպատակով, համաձայնեցին առժամանակ դադարեցնել Հայաստանի հետ երկխոսությունը։ Հիմա շարունակվում է նույն գործընթացը կրակոցների ձեռքով, տեսքով բարբերաբար։ Մյուս կարևոր հանգամանքը նրանց միջև հակասությունների Իսրայելն է։ Դեռևս 20 թվականի պատերազմի ժամանակ
տարբեր երկրներ Ադրբեջանին ու դրանից առաջ էլ Ադրբեջանին ֆինանսական, քաղաքական ու ռազմական աջակցություն են տրամադրել եւ հիմա յուրաքանչյուրը փորձում է իր մասը, իր փայը, այսպես ասած, հետ վերցնել, այդ թվում Թուրքիան եւ Իսրայելը։ Թուրքիան դրա համար է հայտարարում, որ ինքը մտել է, արել է Ղարաբաղի հարցը լուծել, այսպես ասած, բայց կա մեկ այլ հանգամանք, իսրայելական ծրագրերը, որոնք կրկին հակասության մեջ են Թուրքիայի, Իրանի եւ այլ երկրների հետ, եւ Իսրայելը այստեղ Ադրբեջանին որպես կարևոր լծակ է փորձում օգտագործել, այդ կրկին առաջ բերելով իր աջակցությունը Ադրբեջանին։ Թուրք-իսրայելական հակասությունների ֆոնին Ադրբեջանը ստիպված է ընտրել իսրայելական կողմը, հաշվի առնելով Իսրայելի այլ ավելի մեծ ազդեցությունը Թուրքիայի նկատմամբ։ Ես պետք է կրկին շեշտեմ, որ Ադրբեջանում ամենամեծ ազդեցությունը ունի Ռուսաստանը, հետո Իսրայելը եւ դրանից հետո նոր Թուրքիան, բայց Չինաստանի մուտքով կարծես Թուրքիան մղվում է 4-րդ շարքը արդեն, եւ այստեղ Թուրքիան մեծ անհանգստություններ ունի։ Շուշի չգնալը միանշանակ դրա հետ էր կապված, որովհետեւ այդ օրը Շուշիում կարևոր համաձայնություններ տեղի ունեցան, եւ դրանից հետո Ադրբեջանի եւ Ղազախստանի միջև ստորագրվեց կարևոր համաձայնագիր ռազմավարական համագործակցության մասին։ Հետո Նախիջևանի հետ կապված Չինաստանը Եվրոպային կապող ճանապարհների առումով Թուրքիան փորձում է ինքը վերահսկել Նախիջևանի հատվածը, սակայն Չինաստանը այդտեղ տեղական խնդիրներ ունի, այստեղ նույնպես հակասություններ կան։ Վերադառնալով Իսրայելի հետ կապված թեմային, գաղտնիք չէ, որ իսրայելական հին ու նոր ռազմավարություններում կա քրդական պետության ստեղծման ծրագիր, եւ այդ հարցում Ադրբեջանը շատ կարեւոր աջակից է Իսրայելին, նույնիսկ իսրայելցի փորձագետները հաճախ շեշտում են, որ քրդական պետությունը պետք է լինի երկրորդ Ադրբեջան-Իսրայելի համար, նկատի ունենալով, որ Ադրբեջանը արդեն իրենցն է, իրենց ենթակա տարածքն է։ Ես հիշեցնեմ նաեւ, որ Շուշիից առաջ Էրդողանը հիշեցրեց Բորալթանի դեպքերը, այդ պատմական դեպքերը, կարծես մեսիջ հղելով Ալիևին, որ այսպես, եթե ընտրես այլ ուժի հետ համագործակցությունը, կարող է կրկին տուժես, խնդիրներ ունենաս, բայց Ալիևը կարծես թե ամեն դեպքում ընտրել է այդ իսրայելական տարբերակը, ինչը Թուրքիայի հետ հարաբերությունները միական խոչընդոտներ առաջացնում։ Ամենայն համակարգությամբ այս խնդիրները Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև կշարունակեն, Թուրքիան կփորձի ամեն կերպ ազատվել ադրբեջանական կապանքներից, իսկ Ալիևը ամեն կերպ այդ թվում սահմանի լարվածությունը առաջացնելով, լարվածությունը մեծացնելով ընդդիմության աջակցությամբ կփորձի Թուրքիան վերադարձնել իր, այսպես ասած, հսկողության տակ։ Մենք պետք է այստեղ կարևորը ուղղակի նրանց չեղպայրացնենք, անընդհատ կրկնելով թուրք-ադրբեջանական եղպայրությունը, որովհետև դա ավելի շատ արհեստական է, քան իրական կապվածություն կա, բայց բավական է տեսնել, թե ինչ խնդիրներ կան նրանց հասարակությունների միջև, ու փորձագիտական մակարդակով այստեղ պետք է ավելացնենք հյուսիսային Կիպրոսի խնդիրը, օրինակ թուրք փորձագետները բազմիցս շեշտում են, որ Ադրբեջանը մեզ ինչ դաշնակից, մեզ ինչ եղբայր, որ նույնիսկ չի ճանաչում հյուսիսային Կիպրոսի անկախությունը, եւ կասկածի տակ են դնում Ադրբեջանի հետ իրական եղբայրության հանգամանքը։ Սրանք հարցեր են, որոնք պետք է մեր ուշադրության կենտրոնում լինեն։ Պարոն Հովանեսյան, տեսեք, ելի դառնանք այսպես ամփոփելով ճանապարհներին։ Փաստորեն դուք այս դիպաշարում, հա, այսպես ասենք, պատճառը հետևանքային կապ եք տեսնում Թուրքիայի կողմից առաջարկված հանդիպման օրվա եւ Իրանի կողմից արված այս հայտարարության։ Հիմա եկեք մտածենք հետևյալ ուղղությամբ, փաստորեն այս ամեն ինչից դուրս է մնում Սյունիքով հաղորդակցությունը, ինչը Ադրբեջանին ուղղակի պետք է Նախիջևանի հետ հաղորդակցության համար, ասենք, իրանական վերահսկողությունից դուրս, իսկ այդ դեպքում պետք է հայերի հետ պայմանավորվեն։ Դա մեկ։ Հաջորդ հանգամանքը, երբ իրանցիները առաջարկում են Պարսից ծով ծով կապ ստեղծել, Վրաստանն է դուրս մնում, եթե Գյումրիից հետո թեքվում է դեպի Կարս։ Եվ երրորդ հանգամանքը, սա իհարկե Ռուսաստանի դերակատարումն է,
որը պարզա չէ, որ ռուսական ամբողջ այս հաշվարկները ուղղակի փլուզվում են, եթե տեղի ունենա հիպոթետիկ պայմանավորվածություն Իրանի, Հայաստանի և Թուրքիայի միջև։ Ներառելով նաև, որ Ադրբեջանի էլ, ասենք, վզից բռնեն և մտցնեն այս պայմանավորվածության մեջ։ Եվ ակնհայտ է բացարձակապես, որ ռուսները խոչընդոտելուն ուղղված իրենց ջանքերը, այսպես իրականացնելու են ադրբեջանական գործիքի միջոցով։ Որովհետև ուղղակի աշխարհագրությունն է այդպիսին, ոչ թե ինչ-որ լավ կամ վատի հարց կա այստեղ։ Շահ։ Եվ երկու, այսպես ասենք, են մեգա ակտորներ, հա, Չինաստանը և Միացյալ Նահանգները։ Չինաստանն իր մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծով և ամերիկացիները այն ինչ ներկայացնում է Օբրայնը, ասելով հետևյալը, որ ճանապարհը այո պետք է լինի, նա չպետք է լինի Ռուսաստանով, չպետք է լինի Չինաստանով, և միակը Ադրբեջանն է, որով պետք է լինի, և սա միայն Ադրբեջանի հարցը չի, սա կենտրոնական Ասիայի պետությունների ճակատագիրն է այստեղ լուծում։ Հիմա այս puzzle-ը, որ հավաքում ենք, ինչ ենք ստանում համայնապատկերում, համաձայն։ Ստանում ենք կանխատեսող նոր հակամարտություններ, թե մեր տարածաշրջանում, թե ավելի լայն տարածաշրջանում, թե Իսրայելի մասնակցությամբ, հիշելով 23 թվականի սեպտեմբերի 10-ին մեծ 20-ակի գագաթնաժողովը Նյու Դելհիում, որտեղ որոշվեց, որ Հնդկաստանը Եվրոպային կապող ճանապարհը պետք է անցնի Իսրայելով, և ընդ որում դրանից հետո թուրքական կողմը հայտարարեց, որ պետք է Թուրքիայով անցնեն բոլոր միջանցները, մեծ չպտի շրջանցը։ Չինաստանը, տեսնելով ռուսական անհաջողությունները Ուկրաինայի հարցում, քանի որ ինչու է Չինաստանը այստեղ խնդիր տեսնում, որովհետև մինչ այդ, եթե չինական բերները Ռուսաստանի տարածքով Ուկրաինայով են հասնում Եվրոպա, ապա ուկրաինական պատերազմի պարագայում այդ ճանապարհը փակ է, և Չինաստանի համար մնացել է միայն մեկ ճանապարհ, այնտեղ ծովային ճանապարհը ինչ որ առումով նաև խնդրահարույց, երկարաժամկետ և ծախսատար է, Ադրբեջան, Վրաստան տարբերակը, բայց Վրաստանում անկանխատեսելի իրավիճակ է, կառավարում մինչև հոգտում տնտեսական հաշվարկների, Հայաստանի տարածքով Սյունիքով հնարավոր ճանապարհը էապես կկրճատի և ֆինանսները, և ժամանակահատվածը բերները Չինաստանից դեպի Եվրոպա հասցնելու համար։ Չինաստանի հետաքրքրությունը հիմնականում սրանով է պայմանավորված, բայց Չինաստանը այսպես միջազգային միջանցքային տրամաբանությունը չի պնդում, այսինքն Չինաստանի հետ կարևոր է, որ անցանելիություն լինի, չնդոտ անցնեն, իր մեքենաները չկանգնեն կամ գնացները չկանգնեն։ Թուրքիայի պարագայում մեծ հաշվով Թուրքիան սրա հետ համամիտ է, որովհետև Թուրքիան տարիներ շարունակ Չինաստանի հետ հենց այս տրամաբանությամբ համագործակցել է, չինական ներդրումներով Թուրքիայի հատվածում կառուցվել են ճանապարհներ, երկաթուղային ցանցն է բարելավել, բայց այստեղ խոսքը արդեն Ռուսաստանի մասին է, որը էապես կորցնում է բոլոր այն վերահսկողության միջոցները, եթե Ուկրաինայով այլևս չի անցնելու ճանապարհը, իր տարածքով չի անցնելու, գործարկվի արևելք արևմուտք, այսպես ասած, միջանցքը, առանց ռուսական վերահսկողության Ռուսաստանը դուրս կմնա այս համաշխարհային տնտեսական շղթայից, ի վեր վերջնականապես քայքայվելով և դուրս մնալով բոլոր մնացած քաղաքական նաև գործընթացներից։ Ռուսական շահը հենց այստեղ է, որը փորձում է Ադրբեջանի ձեռքով լուծել այս խնդիրը։ Մեծ հաշվով սա իրանական կողմի հետ նույնպես խնդիր ունի, սակայն այստեղ իրանական կողմը դեռ ռուսական կողմի դիրքորոշումը չի հստակեցնում, չի պարզաբանել։ Օրինակ Ռուսաստանը, երբ որ պնդում է իր վերահսկողության միջանցք, իրանական կողմը դրա հետ խնդիր ունի, թե չէ։ Առաջին տպավորությամբ իհարկե ունի խնդիր, իրանական կողմը պետք է պնդի, որ չպետք է այստեղ վերահսկողություն լինի, պետք է պետությունները իրենց տարածքով իրենց իրավական հիմքերով իրականացնեն վերահսկողությունը, բայց այդ դեպքում Ռուսաստան, Իրան նոր համագործակցության, նոր համաձայնագրերի մասին խոսակցությունները ինչի մասին են, հնարավոր է, որ նաև հենց դրա մասին է, որովհետև մեծ հաշվով իրանական կողմի դիրքորոշումն այն է, որ այս տարածքը ինքը պայմանագրով հանձնել է Ռուսաստանին, և եթե Ռուսաստանը դուրս է գալիս այստեղից, ուրեմն երրորդ ուշ չպետք է գա,
Եվ հավանաբար ամերիկյան դիրքորոշումը հենց ուղված է այս իրանական կողմի, այսինքն Ռուսաստանը դուրս է գալիս, բայց մենք չենք գալիս եւ պետությունները իրենց ինքնիշխանության սահմաններում են գործելու, փառատելով իրանական այն մտահոգությունները, որ կարող է, ասենք, ամերիկան պայմանական ասած ամերիկյան վերահսկողությամբ իրականացվի միջանցքը։ Հիմնական խնդիրները սրանք են, այսինքն մրցակցությունը տեղի ունենում հյուսիս հարավի եւ արևելք արևմուտքի միջև, եւ փորձում են կողմերը միմյանց հետ առանձին երկու ֆորմատներով աշխատել, փորձելու փարատելու միմյանց անհանգստությունները եւ հնարավորությունները առաջ մղել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, ձեր շատ կարեւոր նկատառումները մեր հեռուստադիտողների հետ կիսվելու համար եւ հրավերս ընդունելու համար։ Ասեմ շնորհակալ։ Այսօր այսքանը, Ալգարժան Տիկնակ եւ պարոնայք, բարին ընդ ձեզ, կհանդիպենք արդեն վաղը։